Ես կուզենայի կարծիք հայտնել։ Ինձ այս պահին, գիտեք ինչն է ամենից շատ հետաքրքրում, որտեղ է մեր հանրապետության գլխավոր դատախազը, որտեղ է, որ գրողի ծոցն է, որ ՔՊԱ-կանի ծոցում է տեղավորվել։ Աննա Վարդապետյան, չէ՞ կարծեմ, չեմ սխալվում։ Դու Նիկոլի հերթական էգերից մեկն ես։ Դու ընդամենը կամրջի տակից հավաքած էգ ես։ Եվ այդ նախարար բոլոր կանայք չեք հասկանում, որ Նիկոլը տղամարդկանց ոչնչացնում է։ Հավաքել է իր չորս կողմը անլեզու հայվաններին, ինչ հրամայում է անում են, դե որ մենք դատախազ ունենայինք ազգային ժողովի նիստերի դահլիճում, չէր կարող ՔՊԱ-կանը որևէ մեկին մայր հայհոյել, որովհետև նրանք բանի տեղ չեն դնում այս դատախազին։